Երևանի գյուղմթերքի շուկաներում առավել մեծ պահանջարկ վայելող մրգերի և բանջարեղենի բարձր գներն աննախադեպ են, ասում են թե գնորդները և թե վաճառողները։ Եթե անցած տարվա հուլիսին Երևանի շուկաներում կերասի կիլոգրամ նաժեր միջինը 200 դրամ, ապա այս տարի այդ թիվը տատանվում է 800-ից 1200 դրամի սահմաններում։ Մանր և արտաքինից ոչ այնքան առողջ տեսք ունեցող ծիրանի կիլոգրամն այսօր արժե 700-ից 800 դրամ, անցած տարվա 100 դրամի դիմաց։ 2009-ի հուլիսի համեմատ գրեթե կրկնակի թանկացել է նաև պոմիդորը։ Երևանի թիվ 1 գյուղմթերքի շուկայի վաճառողներն այս թանկացումները հիմնականում բացատրում են բերքի չափազանց փոքր ծավալներով, ինչն իր հերթին եղանակային անբարենպաստ պայմանների հետևանք է։ Ձեր ասածը ճիշտ է, դա գալիս է տարվա եղանակից, նախ գիտեք ինչ եղանակ, կարկուտ, անձրև, ապրանքները մեծ մասամբ փչացան, քիչ է, այսօր քիչ է, ապրանք քիչ է, դրա համար անկախ դրանից գները բարձրացել է, ամեն ինչի գինը։ Կարողանում եք օգտվեք։ Դե ոչինչ, միջին ձևով տղաս դուրս նա էլի ուղարկում է, օգնում է, օգնում է, իսկ եթե այստեղ լիներ, չէիր կարասկի հաց պանելու։ Մեկ-մեկ հնարավորության դեպքում։ Մենակ ինչ, հատկապես ինչ եք գնում, որ բանջարեղեն է գնում։ Բայց ինչն է էժան, որ բոլորն էլ թանկ են և շատ մի կերպ։ Ես սենց որ գնա, մենք չի պատկերացնում, թե համար արդեն վերջանում է պամիդորի համար չեն կարողանում։ Ճիշտ է, ժողովուրդ ջան, դուք ասում եք, որ ես ամենը մթերքը թանկ է, բայց բերք չունեմ։ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի 10-րդ արտահերձեկությունը նվիրված է խոսքի ազատության իրավունքին։ Հետազոտությունների արդյունքում օմբուդսման Արմեն Հարությունյանը եզրահանգել է, որ Հայաստանում խոսքի ազատության ոլորտում իրավիճակը մտահոգիչ է։ Խոսքի ազատության ոլորտում Հայաստանի Հանրապետության արկայի բազմաթիվ խնդիրներ և բարեփոխումների ընթացքը պետք է առաջացնի։ Մասնավորապես ծրագրումները ենթարկվել են իրենց մասնագիտական պարտականությունների կատարման համար։ Եվ մեղավորները որպես կանոն դրա համար պատասխանության չեն ենթարկվում։ Իդեպ օրենքով մարդու իրավունքների պաշտպանը ազգային ժողովի գարնանային նստաշրջանի ընթացքում խորհրդարանին պետք է ներկայացնի իր գործունեության, ինչպես նաև երկրում մարդու իրավունքների և հիմնարար ազատությունների խախտման մասին հերթական զեկույցը։ 2009-ի զեկույցը քննարկելու համար ազգային ժողովն այդպես էլ ժամանակ չգտավ։ Վանաձորի Քիմ գործարանի տնակային ավանի բնակիչներն արդեն մեկ շաբաթ ջուր չունեն։ Բնակիչներն ասում են, որ ջերմուղի աշխատակիցները եկել ու թաղամասի ծորակները փակել են։ Լոռի ջերմուղ կոյուղի փակ բաժնետիրական ընկերության տնօրեն Էդուարդ Վահանյանի պնդմամբ իրենք փակել են ոչ թե տնակների, այլ տարածքի բակային ծորակները։ Վանաձորի քաղաքապետարանի կողմից աճուրդով տնակների տարածքները վաճառելուց հետո ավանը դատարկվում է։ Ջերմուղն էլ ապամոնտաժել է ջրախողվակները և տնակային ավանում մինչ օրս մնացած տնակաբնակները, որոնք հրաժարվում են լքել տարածքը, օգտվում էին բակային ծորակներից։ Կրելով վերում են, կելը։ Են էլ էինքան հեռու, որ խիղճն էլ լավ բան, իրանք տարածքատ էր դառան մեզ է ոտնահարում են։ Տրակտորը քցեցին, ընդ տրուբ են կտրեցին, սվարկահարին եկան ստել, վինտիլները կտրեցին, փագեցին գնաց։ Մի շաբաթա կրովի լվացք ենք անում, կրովի փագը մենք կրովի, ինչ անենք, թե տնակը մենք ապրում, ուրեմն դա նշանակում է, որ կարելի է մեզ ոտնահարել։ Տանինը կտրեցին, գոնե այստեղ էր ջուրը գալի մոտիկ, էլ կտրեցին։ Ու այսօր պայմանագիրը չգիտեմ քանի հազար դրամ է, բայց կարող եմ տարածքի տերը գա ու ասի, վաղը ազատի, ես գնամ ում հետ պայմանագիր կնքեմ, ասինք ջրի գումարն է, եկեք ամիսն ինչքան կազմում է, ասինք կգանք բակային ջուր կբացենք, վերջը գումարը տվեք, կտանք։ Որ եկավ ասամարի պայմանագիր կնքեմ, կնքել են պայմանագիրը, ձերս է ջուրը սուրը։ Ջուրն էլ որ գալիս է, ճիճու ալը մեջին։ Կրիսների հետ ենք ապրում, ուտամ մի լավ կյանք ենք վարում, հիմիկե ջուրն ենք կտրում, լավ ահացներս էլ չիրանցույսին։